bir. Pare ziz? Apoi stupti hingaur de nam vichores. Hingaur? Cantre. Hola mi loc. Ce ascăța, bai țin ce amar vor? Rec du ce ke jam tsar tap kangne. Te ete asumes, ulema kangdelen. Ai tsar tak hov che. Te vor asumes, ulema lover. Ծնվլիկներ չկային։ Դե որ ասում ես, ուրեմն մի բան գիտես։ Հա։ Ծնվլիկների մեկը օվիտա կանելու համար պիտի 500 դրամ վճարես։ Ինչ ես ճտում։ Դե որտեւ ես երազա։ Երազ չի, ախպերես։ Ապա ես ունեմ լիքը տներ ունեմ գնալու։ Դե 500 դրամ վճարի ես գնամ։ Իհա, բայց չի հասկացա, այս ծառիտան կանգնելու համար ես չգիտեի, որ պետք է վճարես։ Ոնց։ Ինչ եկա այն սև լենտերը չտեսար կողը։ Ափեր ջան, հաջողություն, հա։ Սպասի։ Եթե չվճարես, գործը դատարան է անցնելու։ Ո՞վ։ Էդ թող անցնի։ Զզված էին դո։ Դատարան անցնի։ Վալամդյան, ճիշտ է, իմ ասածը հիմա կարող է տեղին չի ցավը տանեմ, բայց չեմ կարող ասեմ։ Ասա։ Մալտիկ կան, որ չեն ուզում են ցալի հովիտը կանգնելու համար վճարեն։ Դու հետո՞վ չի ուզում այդ տղա։ Հա՞։ Լիքը մալտիկ, Վալամդյան։ Դրանց մեջ էլ են համբալցումը։ Այ կարող, կարող։ Համբարձումն էլ ընկավ դերբի տակ, հա՞։ Վալամդյան, մնացածի հարցերը չելես դատարան կլուծենք, այդ խնդիր չի։ Այս մոմենտը չգիտեմ ինչ անեմ։ Չվեգալելը սխալ է, Վալամդյան։ Այս մեկից չվեգալեցինք, այն մնացածն էլ կսկսեն չտալ։ Գարո, երկարացնում ես, այդ գյադեն հիմա ստեղ է։ Հա, դրան մոտ կանգնած սպասում է։ Ասա դուրս գա։ Հմբո, ալի։ Արա համբո այդտեղ այդ 500 դրամը ինչի՞ չես տալիս, հա։ Այդ 500 դրամի եղածն ի՞նչ է, տղա ջան, հա։ Արա մեծ տղա ես, ամուր չի քեզ, արա։ Հələ դες ես ի՞նչ վիճակի եմ, ու ես վիճակին քեզից փող եմ ուզում, արա։ Դու գիտես ես որվա ընթացքում ես քանի ասեղ եմ սրսկվել։ Արա ամուր չես անում համբարձում, հա։ Արա բդու մելիշնիկ ես այդ տղա։ Արա այդ 500 դրամը քեզ հարստացնելու է, հա։ Քոյդը մարա։ Սպասես դա չտամ։ Չի պետքի։ Ապել սպասես դա չտամ։ Արա կարո՞ղ որ տարիսը վեկան էլի։ Կարո՞ղ մարդը գլխանց մյուս անգամ կանգնելու փողնելա տարիսի։ Ուրեմն կարո՞ ուշադիր լսի։ Քերում ես բոլորից, ծանոթ, անծանոթ չես խաղացում։ Լսում ես այդ տղա։ Այն 50 դրամի համար էլ քալա ես տալի, եղավ։ Եղավ, Վալամդյա։ Դե բանալա շուտ ալողջացի մելնեմ քեզ։ Արա դե, այսօր խաբարի եմ սպասում։ Դրանից է կախված, կարող է ռիսկ առողջանալ։ Այ գորը։ Կարող է ցիծաղելը չեր կարելի, հրա։